Բարև ձեզ, սարգելի հայրենակիցներ։ Այս հաղորդումը նվիրված է Ֆլորա Մարտիրոսյանին, որը 55 տարեկան հասակում հրաժեշտ տվեց կյանքին Գլենդելում Մեմորալ հիվանդանոցում կատարված գործողության անմիջական հետևանքով։ Ես կկարդամ ձեզ արդեն ծանոթ լույսում տեղադրված նրա կենսագրականը, այնուհետև հղումներին կպատասխանեմ որոշ, որովհետև մինչև այսօր ոչ մի որոշակի եզրակացություն կամ դեպքերի ընթացքի մասին չի հաղորդված, ոչ պաշտոնական, ոչ այնպես լրատվական, և պետք է ասել և Սփյուռքում, և Հայաստանում նրա մահվան մանրամասները կամ ինչ է կատարվել գոնե մոտավորապես տեղյակ չեն։ Այս հաղորդումը ես կփորձեմ ձեռքիս տած եղած նյութերով, այսպես ասած, ոչ հավաստի աղբյուրներով, վկայություններով, փաստերով, տեսածով, լսածով բերել մի այնպիսի իրավիճակ, որը որ տրամաբանական լինի նրա մահվան վերաբերյալ։ Կարդում եմ նրա կենսագրությունը։ Ծնվել է 1957 թվականի փետրվարի 5-ին Գյումրիում։ Դպրոցի զուգահեռ ավարտել է նաև Գյումրու Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցը։ 1973 թվականից սկսել է հանդես գալ հանրապետական ռադիոյով և հեռուստատեսությամբ, այնուհետև ուսումը կոնսերվատորիայում շարունակելու համար տեղափոխվել է Երևան։ 1978-ին Գերմանիայի Համբուրգ քաղաքում կայացած միջազգային փառատոնի մրցանակակիր, առաջին միջազգային հաջողություններ, այնուհետև Գուսան Աշոտի «Ծովաստղիկը» Ֆլորա Մարտիրոսյանի կատարում 15 տարի շարունակ ճանաչվել է տարվա լավագույն երգ, հյուրախաղերով հանդես եկել աշխարհի ավելի քան 60 երկրներում։ 1989 թվականին ամուսնացել է, ունի 2 երեխա։ 1991 թվականին մեկնել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Հայրենիք է վերադարձել 1995 թվականին և շարունակել իր երաժշտական գործունեությունը։ 1997-ից 2001 թվականը ղեկավարել է Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցը։ 2002 թվին Լոս Անջելոսին, Հոլիվուդ և Բրբանկ քաղաքներում հիմնել է Կոմիտասի անվան երաժշտական դպրոցները, որոնք շատ կարճ ժամանակահատվածում մեզ ճանաչում են բերել անվանի երգչուհուն։ 2006-ից 2007 թվերին առաջին անգամ Հայաստանում նախաձեռնել և անցկացրել է Կոմիտաս համահայկական միջազգային մրցույթը, որին մասնակցել է շուրջ 2000 հայ երեխա Հայաստանից և այլ երկրներից։ 2007-ին թվին հիմնել է Artist for Peace բարեգործական հիմնադրամը, որի կազմում ընդգրկվելու են աշարարք հրճակ երգիչ երգչուհիներ, հոլիվուդյան գերաստղեր, արվեստի ուժով իրենց ձայնը միացնելու հայոց ցեղասպանությանը և աշխարհում տեղի ունեցած նման կարգի ոճագործություններին ոչ այլևս երբեք ասելու համար։ Նույն թվականին մեծանուն երգչուհին Գլենդելի Ալեքս համերգասրահում հանդես է եկել Մենը համերգով, որի ժամանակ ելույթ է ունեցել նաև հոլիվուդյան գերաստղ Շերոն Սթոունի եղբայրը, պոետ երգան Մայքլ Սթոունը։ Համերգին մասնակցել են նաև Շերոն Սթոունը և հոլիվուդյան բազմաթիվ արտիստներ։ 2011 թվականի նոյեմբերի 1-ին
Los Angeles-ի Gibson համերգասրահում տեղի ունեցավ առաջին համերգը, որին մասնակցեցին Stevie Wonder-ը, Chaka Khan-ը, Eric Bennett-ը, Bobby Brown-ը եւ ուրիշներ։ Համերգի ժամանակ Flora Martirosyan-ին է հանձնվել Միացյալ Նահանգների կոնգրեսմեն Brett Sherman-ի հատուկ պատվոգիրը, հայ համայնքին առանձնատուկ եւ անգնահատելի ծառայություններ մատուցելու եւ երկի միջոցով համայն աշխարհում խաղաղություն կոչ անելու համար։ Այնուտև գեսագրականի տակ լույս աշխարհում դրված է «Մայրս լինել» նրա կատարմամբ երգը։ Այս տվյալները վերցված են Ֆլորա Մարտիրոսյան կայքեջից, ուղղակի ոչ մի փոփոխության չի ենթարկված կամ որևէ բան չի ավելացած, պակասացված։ Ինչ այնտեղ գրած էր, ես կարդացի ձեզ։ Մենք ունենք 5 քննարկում այս կապակցությամբ։ Տիգրանը այսպես է գրել. Եվս մեկ կորուստ ունեցավ հայ ազգը մեր շատ սիրելի երգչուհին, ով երկար տարիներ անընդմեջ բոլորից նվիրել է հայկական լեռնաշխարհի արարչական երգարվեստի բացառիկ գոհարները. Դուդուկին հատուկ, իր ձայնային դյութիչ ելևէջների ներքո։ Ամենայն բարի հիշատակ Ֆլորա Մարտիրոսյանը և անձամբ շնորհակալություններս նրան, նրա կողմից մատուցված ամեն մի գեղեցիկ զուլալ հայկական երգի համար։ 52 մարտ Տիգրանին համակրել է այս կապակցությամբ։ Սուրենը հայ երգարվեստում մեծ բաց տեղ մնաց, նրա ձայնը աստվածային էր։ Եվ Բարգավաճ Հայաստանի լրատվական կենտրոնը նույնպես ցավակցություն է հայտնել և ուղարկել էր հատուկ լույսի կայքեջին։ Գևո, Ֆլորա Մարտիրոսյանը մեր ամենալար երգչուհիներից մեկն էր, նա աչքի էր ընկնում նաև իր հայրենասիրության։ Շատ ցավալի է, հազար ափսոս։ Նույն Գևոն գրում է, այսօր է գրում արդեն, «Զարմանում եմ, երկու օր է հետևում եմ լուրերին, ոչ ոք պարզաբանում չի տալիս և չի պահանջում Ֆլորա Մարտիրոսյանի մահվան վերաբերյալ. Միայն նշում են, որ լեղապարկն են վերահատել, լեղապարկի վիրահատությունը սրտի կամ գլխուղեղի բարդ վիրահատություն չէ. Լեղապարկը ընդամենը լեղու պահեստ է, որի հեռացումից հետո լյարդի արտադրած լեղին անմիջապես հոսում է 12 մատնյա աղիքի մեջ. 70 տարեկան մորս Մալաթիա բժշկական կենտրոնում լապարասկոպիկ եղանակով հեռացրին լեղապարկը։ Վիրահատությունը տևեց մոտ կես ժամ, իսկ 2 օր հետո հիվանդանոցից դուրս գրեցին։ Ֆլորա Մարտիրոսյանին վիրահատող բժշկին Խասաբին անմիջապես պետք է պատասխանատվության ենթարկել։ Ասեք, անորոշությունները արդեն ծնում են հարցաբնդումներ, չնայած հեղինակը բավականին տեղյակ է, որովհետև մորը գործողություն են ենթարկել Մալաթիայում, լև լաբարասկոպիկ այս եղանակով հեռացրել են։ Ես պետք է բացատրություն տամ գործողությունների մասին և Ֆլորա Մարտիրոսյանի վերաբերյալ հատուկ, թե ինչ է կատարվել, մոտավորապես կասեմ ձեզ, որովհետև եթե բժշկական
դատաքննչական չկա փաստաթուղթ, պետք է պարզապես ձեռքի տակ եկած տվյալներով ինչ-որ մի բերել գործողության ընթացքը, որպեսզի դուք պատկերացնեք ինչը կատարվել, որտեղ ամբողջ հաղորդագրության մեջ հստակ երևում է ընթացքը եւ մահվան հանկարծակի հասնելը, որովհետեւ կատարվել է Գլենդելի Մեմորիալ Հոսպիտալում։ Գլենդելը ունի մի քանի հոսպիտալներ, Adventist եւ Memorial, երկուսն էլ բարձր մակարդակի հոսպիտալներ են եւ բացառվում է, ասենք, այդտեղ խասաբի արտահայտությունը, որը արել էր Գևորգը, ասենք, այդ կապակցության, որտեղ ճշգրտությամբ այդ հիվանդանոցներում տեխնոլոգիաներով են աշխատում եւ բժշկից կախված չի, որ հանկարծ ինքը կարողանա այդպիսի մի բան անի կամ սխալ անի, այդպիսի բան չի լինում հիվանդանոցում։ Ես նույնպես այդ հիվանդանոցներից մեկում եմ ենթարկվել, չէ՞, սրտի ապերացիա, անորիզմ են, սիրտը կանգնացրել են, սիրտը մի կողմ են դրել, հետո մեքենաներ են միացրել, 7 ժամ, 8 ժամ գործողություն են արել, վերակենդանացրել են։ Այնտես որ այդ լեղապարկի գործողությունը, ինչպես նկարագրում է Գևորգը, շատ թեթև գործողություն է։ Լաբարասկոպիկ եղանակը հետևյալում է կայանում։ Այստեղ իմ մոտիկ մարդկանցից էլ օպերացիա արեցին 92 թվականին, հա, 92-3, եւ այդ ժամանակ չկար այդ եղանակը։ Ամերիկայում անպայման մինիմալ բացվածք են տալիս գործողության ժամանակ այն թվերին, բայց լաբարասկոպիկով արդեն 3 անցկով են մտնում, ամեն մի անցկի տրամագիծը մոտավորապես 0.8-ից 1 սանտիմ ավելի պակաս, 3 անցկ են անում, մի անցկով մտնում է հեռուստակամերան, որը նկարում է ամեն ինչ, այսինքն բացի դրանից հեռուստակամերան, ես ձեզ ասեմ, Միացյալ Նահանգներում գործողություն անող բժիշկը հետևում է կամերայով եւ կամերան ինչ որ տեսնում է, ինչ որ կտրվում է, ինչ որ անում է, գրանցվում է սկավառակի վրա, թայփում, առաջ թեյպի վրա էին գրանցում, հիմա սկավառակի վրա, եւ կոմպյուտերի հիշողության մեջ մնում է ամբողջ ընթացքը, այնպես որ դու չես կարող ասել, ես այսպես չեմ արել։ Հետո հիվանդները իրենց վրա արած գործողությունները նայում են, թե ինչպես է դա կատարվել, այսինքն որովայնի խորոչը եւ լուսավորվում է կամերայի վրա դրված լույսով, եւ հեռուստակամերան ցույց է տալի ներքին օրգանների դասավորությունը եւ ամեն ինչ տեսնվում է։ Ամեն ինչ երևում է կամերայով, որտեղ լույս կա կամերայի վրա, որտեղ սենյակի մեջ նայես խորոչի ինչ է կատարվում։ Երկրորդ անցկով լաբարասկոպիկ բժշկի գործիքներն են մտնում, այսինքն կտրող, ամրացնող, դուրս հանող, ոլորող գործիքները երկրորդով են մտնում։ Երրորդ անցկը սակշն է անում, այսինքն եթե չէ, այդտեղ պետք է լվանալ, հավաքել, մաքրել, ողողել, երրորդը դա է։ Ուրեմն այդ բոլորը, պատկերացեք, բարձր տեխնոլոգիա, եթե Մալաթիայում արել են լաբարասկոպիկ, որ Գևորգը ասում, Ամերիկայից է սա դուրս եկել, չէ՞ որ այդ եղանակը գնացել է այնտեղ։ Այստեղ արդեն առաջի գործողությունները 80-ական թվերի վերջերում էին անում դա, արդեն 20 տարի է այդ գործողությունները անում են, այնպես որ տեխնոլոգիան մշակված է։ Ինչ է կատարվում լեղապարկի գործողության ժամանակ եւ լաբարասկոպիկը եւ բացվածքով, բայց բացվածքով հիմա չեն անում, որովհետեւ մարմնի վրա գործողության հետքը ցանկալի չի, չնայած Միացյալ Նահանգներում այնպես են դնում, որ այդ կարը չի երևում, բայց բոլոր դեպքերում
կարի գոյությունը վերքի փակվել է ավելի երկարատևում վերքին հետևելը, քան թե լավարասկոպիկ 3 անցկով մտնելը։ Տեխնոլոգիան բժշկական գնաց դեպի լավարասկոպիկ ուղղությունը, հիմա արդեն այդ եղանակով նույնիսկ բաներ, երիկամների գործողություններ են անում, սրտի գործողություններ են անում, 3 անցկով մտնում են, հեռուստացույցը ցույց է տալի ու գործիկները բարձր որակյալ գործիկներ են եւ բժիշկ աշխատումը։ Հիմա արդեն Միացյալ Նահանգներում կան ռոբոտներ արդեն ծրագրավորված, որտեղ բժիշկը որոշ գործողություններ արդեն ինքը ոնց որ հրահանգ տա, ռոբոտը անում է մեջում նորից։ Պատկերացրեք, ինչքան առաջ է գնաց։ Ֆլորա Մարտիրոսյանի հետ կապածը պետք է եզրակացնել, ուրիշ բան է տեղի ունեցել։ Ոչ սովորական լեգապարտի գործողություն է սա, որովհետև անհնար է եղել հանկարծակի ինչ-որ մի բան է կատարվել և բժշկությունը չի կարողացել փրկել։ Պատկերացրեք, գլուխը կհանեն Ամերիկայում, հետ ուրիշը կդնեն, չես կարող այդպես ասես, սիրտը կհանեն, օրգաններ կհանեն, կփոխեն ուրիշի հետ լեգապարկը, ինչա որ չանեն։ Բայց ուրեմն մի ուրիշ բան է եղել։ Տեսնեք դեպքերի ընթացքը ոնց է գնաց։ Ուրեմն պատկերացրեք, սա լեգապարկն է, որ հենված է լյարդին, լյարդին է հենված այսպես, և լյարդը լեգապարտի ծորանով, ծորանին, այսպես, լեգի է հավաքում մեջը, մեկ ուրիշ ծորան էլ, մեկ ուրիշ ծորան, լեգապարտից գնում է դեպի ենթաստամոքսային շրջան, որտեղ սննդի հետ է խառնում, ուրեմն գործիքը մտնում է, սա քանի որ հպված է թաղանթով լյարդին, լեգապարտը, հենց վրա է նստած, ուրեմն առաջինը ամրակով, ամրակը դա սկրեպն է, բժշկական իհարկե, փակում է լյարդից հոսող և արտադրվող ծորանը, փակվում է, երկրորդ ամրակով փակվում է լեգապարկից դեպի ներքև հոսացող ամրանը, դրանից հետո հեռաց կտրվում է այդ մեջտեղից, լեգապարկը արդեն փակ է, պատկերացրիք չէ, և լեգապարկ մտնող ծորանն էլ է փակ, լյարդի արտադրած լեգին մի անգամից գնում է դեպի մարսողության համակարգի մեջ, 12 մատնյա աղիքից մի քիչ վերև, այս համակարգը արդեն ստեղծել է, որ լեգապարկ չկա, պահեստային լեգի չկա, օրգանիզմը չունի, ուրեմն ով որ գործողության է ենթարկվել, իր սննդակարգը պետք է հարմարացնի իր լյարդից արտադրվողին, պահեստ չկա, որ պահի լեգապարկի մեջ, հետո երբ որ յուղալի ուտի կամ ջրալի ուտի համապատասխան քանակությամբ ծորանը բացվի և դա խառնվի կերակուրի և մարսողությանը, չկա այդպիսի բան, լեգապարկը հեռացրած մարդիկ արդեն սովորում են այնպիսի ուտելիքի, որ դժվարամարս չլինի և չծանրաբեռնի աղեղստամոքսային տրակտը, ասենք ծորանի կաթիլ եկող լեղին բավարար լինի, որպիսի մարսողության ընթացքը կատարվի նորմալ, իսկ եթե հանկարծ մարդ ուտում է յուղալի բաներ, լեղի մեծ քանակություն է պահանջում, իսկ պահեստում չկա, այդ ժամանակ իրամոտ հանդես կգան ասենք փկվածություններ, թույլ ցավեր և անմարսություն, հետևաբար լեգապարկը հեռացնել առողջությանը չի վնասում, եթե մարդը հիմա մանավան հիմա ուտելիքի սահմանները քանի գնում սեղմվում են, չէ, մարդը ինչ-որ այստեղից այնտեղ չի ցատկում, որովհետև ուտելիքը շատ է և կալորիականությունը բարձր է և ամեն ինչ մարդը ընտրում է իր հարմար ամեն ինչ, ուրեմն երբ որ կտրվուեց, լեգապարկը կամած գործիքով լյարդից անջատվում է, որ պիտի հեռացվի, չէ, հետագայում
կհեռացի կամ կտրվածքով կամ գբերվի անցքին մոտիկ եւ դուրս կհանվի լեղին ինքնել հետը։ Ինչա կատարվել Ֆլորա Մարտիրոսյանի հետ։ Ես նորից եմ ձեզ ասում, իմ ասացները պաշտոնական չեն, պարզապես ես եզրակացնում եմ, որտեղ որոշ մասնագիտական գիտություն ունեմ դրա վերաբերյալ եւ եզրակացնում եմ, որ Ֆլորա Մարտիրոսյանը, եթե հիշում եք, նա ուներ մարմնեղություն բավականին, աչքի էր ընկնում, հսկայա մարմին էր, չէ՞։ Ես նրան տեսել եմ այստեղ մեկ անգամ կենդանի, 2002 թվականին, 10 տարի առաջ, ճիշտ այս ամսին, երբ որ ես համերգներ էի կազմակերպում, ասենք կվարտետի համար, եւ դաշնամուր էի վարձում մի հատ խանութից, եւ այնտեղ հանդիպեցինք, նա էլ էր դաշնամուր փնտրում իր Կոմիտաս դպրոցների համար, այն որ գրված էր 2002 թվականին Բրբանկում եւ Գլենդելում դպրոցներ էր բացել, այ եկել էր այդ խանութը, որպեսի դաշնամուրեր ընտրի, ռայալներ դպրոցի համար, եւ այդտեղ եմ տեսել մարմնեղ եւ նայեցինք իրար, բարև տվեցինք, դեմքերս ծանոթը, ասեցի, այ ես հեռուստատեսությամբ եմ, ես ասի ձեզ ճանաչում եմ, եւ այդքան բան առաջին ես տեսել եմ, նրանց հետո երբևէ չեմ տեսել, բայց ես լսել էի, դա երևի կհաստատվի, որ իր մարմնի գերությունը սահմանափակելու համար կիրառել է լաբանդ համակարգ, որով սեղմում է ստամոքսի վերևի մասը, որպեսզի կերակուրը դժվարացվի մեխանիկական ստամոքս գնալու։ Լաբանդը, գիտեք, գերության դեմ անընդհատ գովազդվում է լաբանդը այսպես, լաբանդը այնպես, այսինքն մարդու ախորժակի վրա փականք է դրվում, եթե մի բան տեսավ, չի կարող արդեն ուտել ինչքան ուզի, պիտի մանր կտորներով ուտի, դժվարացնել ուտելու պրոցեսը, իհարկե դա հոգեբանական նեյրոպաթոլոգիայի տեսակետից բավականին բարդ անհասկանալի գործողություն է, որովհետև ինչ-որ բաներ այն չի, բայց բոլոր դեպքերում ընդունվել է գեր մարդկանց նիհարեցնելու որպես բժշկական միջամտություն, իսկ լաբանդը, դա իրենից ներկայացնում եմ, գոտիի նման փաթաթվում է ստամոքսի վերևի մասին, որտեղ կա հատուկ փականք, որտեղ որ կերը գալիս է դրա մեջ, այդ փականքը սեղմվում է, եւ ստամոքսում կատարվող գործողությունները չեն դուրս գալի բերան, հոտեր հանեն եւ այլն, կեր ընդունելուց հետո այդ փականքը սեղմվում է։ Այդպիսի մի փականք կա նաեւ ստամոքսի ներքևի մասում, մի հատ կա վերևի մասում, որտեղ կերն է գալիս, եւ մի հատ էլ կա ներքևի մասում, որով բացվում է 12 մատնի աղի։ Ուրեմն ուտելիքը ստամոքսի մեջ վերևից բացվում է փականը, մկանային փականը, կերակրապողին ներքևի ստամոքսի հատման կետում, եւ այդտեղից արդեն աղացած թքի հետ խառնված որպես հիմնային միջավայր մտնում է թթվային միջավայր, այդտեղ արդեն տեղի ունենում անալիզ, գնահատվում է ուտելիքի տեսակը, պարունակությունը եւ այլն, եւ ստամոքսի նյարդերով արդեն հասկացվում է, որ ինչ է կերվել, առաջի անալիզը, դրան համապատասխանաբար արդեն լեղի քանակությունը եւ ընդհանրապես մարսողության գործողության ծրագիրը բանի մեջ է բերվում, տեխնոլոգիայի մեջ է բերվում ներվային համակարգը, եւ մարսողությունը սկսվում է այն պահին, երբ որ ստամոքսում վերջանում է նախնական, այսպես ասած, գնահատումը, թթի հետ խառնվելը, եւ բացվում է ստամոքսի ներքևի կլապանը, փականը,
Եվ այս ամբողջ խուսը շարժումա դեպի մարսողության տրակտ աղիքային սիստեմներով։ Գիտությունը հայտնաբերեց, որ մարդկանց ախորժակը փակելու և քիչ ուտեցնելու համար ստամոքսի վերևի փականի մի քիչ վերև կարելի է կերակրափողը սեղմել, դժվարացնել կուլ տալու ստամոքսի մեջ հայտնվող ծամված, թքի հետ խառնված ուտելիքի մատուցումը, ուրիշ որևէ բան չի, մեխանիկական պրոցեսը, լապ բանդ, շատ են ասում, ովքեր գիտեք, գիտեք։ Լապ բանդը դրվում այդտեղ, այսինքն բացվում է նորից որովայնի վերևին մասը, լյարդի կոմից, և քանի որ ստամոքսը և կերակրափողը ստոցանին անցնելուց հետո նորից հպվում են լյարդին, լեղապարկին, այդ մասերին, չնայած նրանք մակերևույթները արդեն իրար չեն խանգարում, քերծում և այլն, բայց լապ բանդն էլ հաշվի առած, որ չի պիտի քերծի, և այդ ներքին նուրբ օրգանների վրա հետքեր չի պիտի թողնի։ Հավանաբար, նորից եմ ասում, հավանաբար, որովհետև վերջի ինֆորմացիան, որ մահը հանկարծ մի անգամից ասել, հետ գործողությունից անմիջապես հետո։ Լապ բանդը, որը որ ունեցել է Ֆլորա Մարտիրոսյանը, նորից եմ ասում, անվտանգ բան է դա, լապ բանդը, որը փակել են, և ստամոքսի ներքևից, որտեղ մեկ մորթը բացում են, և այդտեղ դրված է ինչպես անիվի փական է, որ օդ է սպճում, չէ անիվի մեջ, այդպես էր այդ լապ բանդի համակարգը, այդպես խողովակը, որի մեջ կարելի է օդ փչել, կաշվին, ասենք գործողությունից կաշվի տակ են դնում այդ ծայրը, և պետք է ստամոքսը մի քիչ ավել սեղմի, օդը փչում են, օղակը սեղմում է, եթե թուլացնես, կերակրափողը բացվում է, կարծեսած այս պրոցեսը բժիշկն է ընտրում, և հետևելով թե նրա մոտ մարսողության գործողությունները, այսինքն իր նպատակին ծառայում են, թուլացել է, թե ոչ մի բան չի լինում, ուրեմն դրանից կախված բժիշկը պետք է միշտ կարգավորի լապ բանդի սեղմողը կերակրափողը։ Երբեմն լինում է, որ մարդիկ արել են գործողություն, և ոչ նիհարում են, ոչ է, գնում են բողոքի, թե էսի շպատմություն, ամիսները անցնում են, նիհարել չկա, որ քաշը նույնն է մնացել, ուրեմն լապ բանդը չի աշխատում ոստ իրա ֆունկցիային, պետք է քանդել, մի հատ ուրիշը դնել, և այսպիսի բողոքներ լինում են մեկ-մեկ, որ կամ չի փչած համապատասխան ուժով, դե արդեն այդ կապված է անհատական մոտեցումից և մարդու կառուցվածքից։ Ֆլորա Մարտիրոսյանի մոտ գնացել է լեղապարկի։ Ամբողջ գործողության ընթացքը հուշում է հետևյալը։ Հաղորդագրությունը, եթե հիշում եք, այսպես էր, գործողությունից անմիջապես հետո, այսինքն ոչ գնացել է, մանավանդ այդ լեղապարկը Ամերիկայում երեք օր էլ չեն պահում, եթե Գևորգը ասում է մայրիկիս 70 տարեկան Մալաթիայում երեք օր պահեցի, դուն Ամերիկայում ամեն օր մնալը հոսպիտալում 10,000-12,000 դոլար արժի, եթե բավար ոչ ինշորանսն է փակում, որ նման գործողությունները անում են, ուղի տուն են ուղարկում, պատկերացնում եք, այդքան վստահ են, կամ մի քանի ժամ պահում են իրանց մոտ, որ բանը չանցնի, ասենք 5-6-7-8 տենց օրը չանցնի, այսքան կարճ են պահում, որովհետև վստահ են, որ ոչ մի բան չի, իսկապես ոչ մի բան չի, ուրեմն
ըստ նկարագրածի պետք է եզրակացնել հետևյալը. Ես չեմ կարող պնդել, որովհետև մեմորիալը այդպիսի բան չէր անի, որ հանկարծ լեղապարկը հեռացներ, այնտեղ քարեր չլինելու պատճառով։ Եվ այնտեղ, ասենք, ցավերը ոչ թե լեղապարկից են, այլ ինչ-որ տեղից։ Հիշեցնում եմ, որ ամբողջը կատարվում է որովայնի խորոչում, հեռուստակամերան նկարում է այդ ամենը։ Ինչ որ անում է լյարդից անջատելու և լեղապարկը հեռացնելու գործողությունը, դնելով ամրակները, կտրելով, ճիշտ ասում Գևորգը, դա կես ժամ էլ չի տևի, այստեղ ավելի շուտ, որտեղ ծակեցին, մտան, լվանում է մի հատ, քաշում է ամեն ինչը, գործիկը գնաց, դրեց, պատկերացեք, դրեց, հետ եկավ, երկրորդը վերցրեց, դրեց, մոտեցավ կտրող գործիկը, կտրեց, կամերան նայում է ամեն ինչ տեղն է, արդյունքը մի հատ նորից մաքրում է, տեսեք ինչքան արագ է տեղի ունենում, անջատում է լեղապարկը ու դուրս է հանում, այդ ամբրակը մնում է, այդ ծորանը փակող ամբրակը մնում է այդպես է, այդպես անում են շատ գործողություններ, փակելով երակները, մազանոտներ, բաներ, որ կան, նույնիսկ ուղեղի մեջ են այդ գործողությունները, ամրակը դնում են, մնաց, դնում են, մնաց, հատուկ մետաղներից կամ բաներից պատրաստված ամրակներ են, որը որ բժշկությունը ասում մինչև կյանքի վերջ ոչ մի բան, այս ձևով գործողություններ են անում, չէ, սրտի գործողությունը, երբ որ նախա ինֆակտային վիճակ է լինում, բաների նեղացում, ասենք սրտի սրտամկանի սնուցումը վատ է, սիրտը ցավում է, արդեն ինֆակտ է, մեռնում է մկանը, որտեղ այրուն չի ասում, ի՞նչ են անում, մտնում են երակային համակարգ, զարկերակային, նայած մտնում են սրտի սնուցող երակի մեջ, սիրտը սնուցող, գտնում են այն տեղը, որտեղ խցանում կա, այդտեղ մտցնում են հատուկ պլաստիկից մի ձող, դրանց հետո այդ գործիկը տակացնում է, այդ ձողը միանգամից դառնում է զսպանակ, այսպես մազի նման, որ մազը ասես քաշես, միանգամից խուճուճանում է, չէ, եւ երակ մազանոթը սիրտը սնուցող հրումը բացում է, արդեն մկանը սկսում է այրուն ընդունել, 1 2 3 նայած որտեղ խցանումներ կան, ուրեմն ինֆակտը այսպես են բուժում, երբ որ եթե հանկարծ փակվել է մազանոթը, արդեն պետք է այդ մկանը, սրտամկանը դրսից բայպաս են ասում, ասինքն նոր երակի հոսք, ոտից կտրում են զույգ սնուցող երակները, երկու հատ կա ոտերի մեջ, մեկը կտրում են, որտեղ պահեստան մասը, մի հատ էլ կրծքա վանդակի վրա կա, այսպես գնում է, դա էլ են օգտագործում, արդեն բնական իրա երակներ, ուրիշ երակ չես կարա օգտագործես, որովհետև իմունիտար համակարգը անմիջապես կոտարի ուրիշի երակը, քոնը պետք է լինի, դրա համար բոլոր սրտի ծանր ապերացիաների ժամանակ, ինֆակտները, երբ որ արդեն չեն կարողանում մազանոթները բացեն, որպեսզի նա այրյան հոսք ստանա, պետք է դրսից բերել բայպաս, կտրում են զարկերակի վերևից աորտայի, որտեղ զարկերակային այրուն է պետք սրտին, թթվածնով հագեցած, կարում են զարկերակի վրա, հետո բերում են սրտամկանին, որը չի աշխատում, այդքան տեղը դրա վրա այրունը արդեն սիրտը ինքը իրան զարկերակով, այդ լրացուցիչ բանով, խողովակով սնուցում է, էլ արդեն սա արդեն կոչվում է գործողություն սրտի, շատ առաջ գնաց է, հիմա նույնիսկ ես Միացյալ Նահանգների նվաճումներն եմ ասում, գործողությունը անում են աշխատող սրտի վրա, միանգամից, հենց աորտայից կպցնում են կտորը, կարում են, հետո բերում են սրտի վրա, սիրտը աշխատում է, պատկերացրեք ինչ վարպետներ են,
այդ բժիշները աշխատող սրտի վրա կարում են, հետո բացում են ու երա մահացող այդ մկանային սրտի մկանը սկսում է սնվել։ Մի հատ են անում, երկու հատ են անում, երեք հատ են անում, պատկերացրեք 4, 5, 6, 7, ինչքան որ այդ խողովակները կա, մարդիկ կան եւ այդպես ապրում են սրտի վրա ունենալով այդ լրացուցիչ խողովակները երակներից, ոթի երակներից պատրաստվում։ Ուրեմն տեսեք ինչ վարպետություն կա։ Եթե թերապևտիկ բժշկությունը Միացյալ Նահանգներում, ասել դեղորայքով, բույսերով, ես կոմից հիվանդություն բուժել, երկրորդականը գալիս, բայց գործողությունների տեխնոլոգիան, իհարկե Միացյալ Նահանգներում շատ բարձր է, իր բոլոր թերություններով հանդերձ։ Ֆլորայի մոտ պետք է եզրակացնել, նորից եմ ասում ես, քանի որ նա լավ բան դա ունեցել։ Ես չեմ վերցնում իմ վրա պատասխանատվություն, որպես լրատվություն հաղորդեմ, ինչպես կարդում եմ բժշկական եզրակացություններից, բայց իմ ասածները պետք է լինեն տրամաբանական, որովհետև հարցնողները պետք է վերջի վերջո բավարար հասկանան ինչա կատարվել այդտեղ։ Ուրեմն միչև այս գործողությունները, երբ որ ես կտրես, ոչ մի վտանգ չկա, բայց եթե հանկարծ լաբ բանդի հետևանքով աշխատանքի ինչ որ չէ որ բացվել է մի անգամ, ինչ որ մի պատճառով, կամ ասենք եթե հանկարծ ինքը դիմել է բժշկին մի քանի անգամ կապված երկցողության հետ, ասեք թե խանգարում է լաբ բանդը այս համերգի ժամանակ, ոչ թե ուտելու եւ այլն, պարզապես իր ներկայությունը, որ սեղմում է կերակրափողը, հարկավոր է թուլացնել, այդ համերգների շարք ունի, եզրակացնում եմ ես, հետեւաբար նա պիտի դիմի ոչ սովորական ձևով լաբ բանդը դնող բժշկին, այլ պիտի ասի, որ գնում եմ այս իշտեղը, շատ հեշտ է նորից ինքը թուլացնում է, նորից դնում է, բայց լավ բանդը բացվում, փակվում է, բացվում, փակվում է, չէ՞ այդ ընթացքում, եթե դա հանկարծ արելա, եզրակացնում եմ, որ հաճախակի է դա տեղի ունեցել, եւ այդ ժամանակ, քանի որ կերակրափողը այդ շրջանում մոտ է լյարդին, հնարավոր է, որ լյարդը վնասված լինի, բայց հետ ասենք վնասված լինի փոքր եւ թարախակալված լինի այդ ընթացքում, բայց ինքը չի զգա, որովհետեւ չի ցավադա, ինչ որ լիարտի ֆունկցիան, բայց ինչ որ թարախապարկ առաջացած լինի այդտեղ, ուրիշ ձև չկա, թարախը շատ վտանգավոր բան է միջալուտ, գիտեք, որովհետեւ ինքը առողջ կին է, բայց եթե հանկարծ այդպիսի մի բան լինի, որովհետև այդ մասը պետքա որ ծածկված լիներ հեռուստակամերայի կողմից, որովհետև նրանք գիտեն, որ ստամոքսի հետևը որտեղ լյարդի այդ մասնա, ամեն ինչ հարթ է, փայլուն է, ոչ մի բան չկա, եւ կտրել են, լեղապարկը հեռացրել են, եւ այդ ժամանակ, եթե սեքշնի ժամանակ, որտեղ քաշում է կամ մաքրման ժամանակ, եթե եղել է, տեսեք, եզրակացնում եմ, այդ երևի հետագայում բժշկական բանը կքննի, որտեղ ուրիշ ճանապարհ չկա մահանալու, անպայման օրգանիզմի մեջ տեղի ա ունեցել, կանգ ա տեղ ունեցել, սպազմ ա տեղ ունեցել, որը որ թարախի առկայությամբ կարող ա լինի, այսինքն երիկամները հանկարծ միանգամից կանգնեն, պարալիզվեն, հասկանում եք այդ ինչը, այսինքն կարող է պարալիզվի, կանգնի միանգամից սիրտը, մահա, թոքերը, մահա, եթե հանկարծ թոքերը միանգամից կանգնեցին, մահա, րոպեների ընթացքում սիրտը նույնպես մահա, երիկամները մահա, նրա համար դուք հիշում եք, չէ՞, որ կույրաղիքի ապերացիաներ էին անում մեր Հայաստանում, կույրաղիքի, եւ եթե հանկարծ կույրաղիքը պայթում էր, գույրաղիկ, ոչ մի բան չկա, բայց թարախակալած գույրաղիկն է, մարդիկ մահանում էին,
Որտեղ ասում էին արյան վարակում, ի՞նչ արյան վարակում, այսինքն աղիների մեջ հանկարծ թարախ է հայտնվում, դա թարախը չես կարող մաքրես, անմիջապես ներծծումը առաջի հարվածը երիկամների վրա, երիկամները, որոնք ֆիլտրում են արյունը, միանգամից կանգնում են, պատկերացրեք ինչ կկատարվի մի քանի րոպեից հետո, եթե երիկամները հանկարծ կանգնեն, ոչ թե վատ աշխատեն։ Եվ թարախի հետ կապված, ասենք արյան վարակման կամ երիկամների բաները, ստապները, կանգնելը, մահվան արագ պրոցես է բերում։ Ֆլորա Մարտիրոսյանի մոտ մահը այնքան արագ է կատարել, որ բժիշկները նույնիսկ չեն հասկացել, թե ինչ եղավ։ Որովհետև չի մեր, որ շնչառությունը կանգնի, կլապսը լի, ասենք կլապս, կլապս նշանակում է միանգամից դադարում են, օրինակ թոքերի կլապս ուրիշ ապերացիաներ են անում, միանգամից թոքերը կարող է արտաշնչեն թոքերը ու մեկը չէլ չշնչեն, այսի կոչվում է կլապս, փակվել, ինչ ուզում ես արա չի շնչում, որտեղ թոքերի բացվել, փակվելը կրծքավանդակի հետ է կապված, չէ՞, հանկարծ կանգնում է, մահացավ է։ Դրա համար այս գործողությունների ժամանակ մենք շատ ենք խոսացել այդ առիթով, մի քանի անգամ էլ խոսեցինք, սրանից առաջ էլ Ստեփանի հետ Խաչատրյան խոսեցինք, Լիա Ավետիսյանը կար ծխելու մասին, որ ասում ենք մի ծխեք, բան, Ստեփան Խաչատրյանը ասաց, որ մայրս այնպես էր ծխում, հիշում եք այդ հաղորդումը դրած էր, մի գեղեցկություն, ի՞նչ գեղեցկություն էր դա, ինքը իհարկե գիտեր, որ դա գեղեցկություն էր, արևմուտքի մշակույթն էր, չէ՞ որ նա պատմեց, որ ջարդերից հետո իր մայրը ամերիկյան որբանոցում է ծխելը սովորը, և դա դարձել է իրան մշակույթ, նա ազգային հայկական ընտանիքում ոչի դաստիարակվել ծխել, ամերիկյան համասարան ասպին, որբանոցում, հետևաբար սովորել է քոլեջ, համասարան և այլն, ամերիկյան միջավայր, ծխում է ինչ գեղեցիկ ծխում էր ասմա, նույնիսկ Ստեփան Խաչատրյանը պատմեց, որ հայրս ամուսնացել էր նրա հետ, ինքը չի ծխում, բայց ասում էր տնից դուրս մի արի, երբ որ Հայաստան էին գնում ապրում, որովհետև արդեն հայկական սովորությունները այլ կերպ են մտածում նման կնոջ մասին, բայց նա այդպիսին չի, պարզապես կրում է ամերիկյան մշակույթը, և եթե նայեք այդ թվականներին, բոլոր կինոաստղերը նկարվում են սիգարետներով, բոլոր երգիչները բեմի վրա համ ծխում են, համ երգում են, այդ ժամանակաշրջանի գնացեք նայեք տեսագրությունները, զարմանալ, ամբողջ բեմը ծուխի մեջ կորած, ծխում է, երգում է, ժողովուրդներ սրահում նստած ծխում են ու ծխումը լսում են, մշակույթ էր դա, բայց այդ մշակույթից հիմա հետք չի մնացել Միացյալ Նահանգներում, մենք նոր մտնում ենք Հայաստանում, 100 տարի առաջվա ամերիկյան մշակույթի մեջ, Հայաստանում կանայք ծխում են, հիմա են ծխում, երբ 100 տարի առաջ Ստեփանի մայրն էր ծխում Խաչատրյան բժիշկի, և դրա համար ինքը այդպես էր պատկերացնում, ասում են, մեր մայրը, մենք պաշտում էինք նրա գեղեցկությունը, տեսեք մայրը սիրելի և նրա ծխախոտը ինչքան հաճելի հիշվում է իր մոտ, մայրը մշակույթ է բերել իր հետ, մեծացել է, լողավազան էինք գնում, ասում էր Ստեփան Խաչատրյանը, և դիտում էինք հայրս, երեխաներս, եղբայրը, թե մեր մայրը ինչպես է բարձանում ցատկաշտարակ, և այնտեղ պտտվելով մտնում ջուրը, վախենում էինք, որ էլ դուրս չի գա, տեսեք ինչ վիճակ է եղել, այն ինչ որ հլը Հայաստան չի մտե մեր մշակույթի մեջ ցատկաշտարակից թրչող ծխող կանայք, ամերիկյան հնություն է սա մշակույթի, բայց նա պատմում է, որ մենք հիմա, որը արևմուտքի մշակույթն ենք, կուրոր ենք կիրառում, հանկարծ փոսերի մեջ չընկնենք, և այդ ծխելու վերաբերյալ, երբ որ մենք հաղորդումներ ենք անցկացնում,
բժշկության հետ պիտի կապել, որ երկար կապրես, թե չես արի։ Աշխարում ամեն ինչ պատահում է մարդու հետ։ Ծխող մարդը, որ հանկարծ պատահականորեն ինչ-որ մի տեղ ընկավ և գործողության ենթարկվեց, սրտի, երիկամի, փորի, չգիտեք ինչի, անպայման բժիշկը հարցնում է, ծխող ես, թե չէ, ինչի է հարցնում։ Շատ կարևորը, որովհետև ծխող մարդու մահանալու հավանականությունը թոքային կլապսից շատ բարձր է, որովհետև գործողության ընթացքում նրա ծխելու անբնական ռիթմերը հանկարծ ենթարկվում են հարվածի, և թոքերը, որ առաջ ծուխ էին փչում ես կոմ մեն կոմ իրանց համար, ասում են, ինչ լավ հարմար ժամանակա էս մարդուց ազատվելու, մեզ կերավ էսի, անընդհատ ծուխը կապել է մեր մեջը, մեր կյանքը կերավ, և իր հրաժա։ Մի քիչ աչքերը փակեց այդ մարդը, սենց չեն աշխատում թոքերը, կլապս։ Քույրը գալիս է, բժիշկը տերն է, մարդը մահացել է, ինչից կլապս է եղել թոքերը, ծխելու հետևանքով հիվանդանոցում ուրիշ գործողության ենթարկելուց մարդը մեռել է, պարգել է, մեռել է, չի էլ հասցրել ձեն անի։ Տեսակ թոքերի դավադրությունը ծխողների մեջ, ոչ թե մենք ասում ենք վնաս է ազգային բյուջեին, ինչի մեռնես լավ իզուր տեղը, որովհետև եթե քանի ծխում ես, առողջ ես, չէ, լավ է, առողջ ես, ծխում ես, բա որ հանկարծ այս բանը պատահի, ինչ պիտի անես, պիտի մեռնես ուրեմն։ Բժիշկները հարցնում են, ծխող ես, պիտի ասես հա, հանկարծ սուտմուտ բաներ չասես, եթե ծխող ես, ինքը գիտի, որ գործողությունը անմիջապես հետո պետքա թթվածին դրվի քթից, որովհետև թթվածնի սովը ծխող մարդում է ցենց վրա հասավ, կլապս է հետում թոքերը, տեսակ ինչ եղավ, դրա համար թթվածինը քթիդ մտցնում են, արդեն գիտեն դու վտանգավոր ես։ Այսի բժշկության յուանսներ, հիմա ասենք Հայաստանի ես գելի գլխին ավետարան կարդաց, մի ծխեք, մի խմեք, խմելու ժամանակ էլ ուրիշ բաներ ալնելու, որովհետև գործողություններ եք անում, ձեր կյանքի հետ է, լավ եք անում, ինչ կոր անում եք, անում եք, հիմա Ֆլորա Մարտիրոսյանի մեջ նորից եմ ասում, հավանականությունը դեպքերի ընթացքի օրգանիզմի մեջ թարախը հանկարծ լցվել, և չեն հասցրել այդ թարախը մաքրել, միանգամից ներծծվել է մեջը, ու առաջինը երիկամները կանգնը, կլապս են եղել։ Ես չգիտեմ, հնարավոր է, որ ինքը ծխումել էր, թոքերն էլ կարող է կլապս եղածել, տեսեք քանի բան կա, այդ արդեն իր մոտիկները կիմանան, որ այսին պատմածները ռեալ են, թե չէ, որովհետև լեղապարկի այդ գործողությունները, որ Գևորգներ ասես մամաս 70 Մալատիայում, և որևեցե մեկը չի կարող ասել, այստեղ մի բան կա, լապ բանդից թարախային վնասված լիարդի վրայից թարախի հոսք, կամ երիկամների կլապս անջատում, միանգամից կանգնում, կամ թոքերի կլապս, չնայած թոքերի կլապս չի բանանում, որովհետև ես կարծում եմ, որ իրանք արհեստական փչում են թոքերի մեջ, որովհետև անջատեն, նոր պիտի գնա առանձնասենյակ, այնտեղ թթվածին դնեն, որ իր թոքերը աշխատի։ Ես այդ մանրամասները չգիտեմ, որ լեղապարկի ժամանակ թոքային պարտադրում կա օդի, թե չկա, դրանք արդեն մասնագետները կասեն, բայց որ օրգանիզմի ներքին օրգանների մեջ հանկարծ թարախի հոսքը կատարվել, դա պետք է եզրակացնել, նորից ասեցի։ Նրանք, որոնք հետաքրքրված էին, թե ինչու
հանկարծ այդպես եւ բացատրություն չկա, իմ բացատրությունները նորից եմ ասում։ Եվ ընթացքը փաստագրական չի, եզրակացությունը։ Բայց բժշկական գործողությունների եւ բանի եզրակացությունը, որը ես իմ իմացության սահմաններում կարծեցի, որ այսպես պետք է լիղաց լինի, առանց որևէ պաշտոնական հաղորդագրության։ Դու տվեք սանով ավարտել հաղորդումը եւ մեկ անգամ էլ ցավել այս երևույթի վերաբերյալ, որովհետեւ նա անելիք ուներ բավականին 15 թվականի հետ կապված եւ այլն, եւ Հայաստան գնալ ապրել, հետո նորից գալ Ամերիկա, նորից գնալ, մի քանի անգամ եղել է, չէ՞։ Սա նույնպես Ամերիկա վերադարձ էր, որպեսզի այստեղից շարունակի, ընտանիքով են վերադարձել, երեխաներով եւ ամուսիններ։ Եվ բայց այս գործողությունը, որը ինքը գնացել է իր ոտով, չէ՞, այդպես են ասում, ուրիշ բան չկա ասելու։ Մարդուն տված է ճակատագրով իր կյանքի չափը, իր գործողությունները, որ պետք է անի հանուն մարդկության կամ ժողովրդի համար։ Ֆլորա Մարտիրոսյանը իր կարճ կյանքով 55 տարի ապրել, շատ մեծ հետք թողեց մեր մշակույթի մեջ։ Ցանկանք նրա կյանքի մնացորդը իր երեխաներին, որոնց բարի բախտ ցանկանանք, և որպեսզի նրանք, այսպես ասած, իրենց մոր այս պատահարը, որը կատարվեց ճակատագրի բերումով, պահեն, վառ պահեն, նրանց անպայման գենետիկական փոխանցում ունեն, որպեսզի նրանք էլ լինեն, ապրեն այնպես, ինչպես ստեղծագործեց Ֆլորա Մարտիրոսյանը։ Ստեսություն ձեզ, մինչև նոր հանդիպում։